Hello, Mr. President. Good to have you here. Hello, my wife. How are you? Hello, one or two palaces in Syria or Արվեստասեր բարոն Լուիանպենի մտահոգություն է այստեղ հիմնադրել արվեստի եւ մշակույթի կենտրոն, բայց 20-րդ դարն անողոք է եւ վերահաս երկրորդ համաշխարհային պատերազմը կանխեց այդ ծրագրի իրականացումը։ Այսօր Պողոսյան ընտանիքի շնորհիվ Վիլա Ամպենը վերադառնում է իր հիմնադրի նախատեսած առաքելությանը՝ դառնալով արևելքի եւ արևմուտքի մշակույթների միջև եւ փոստական եւ արվեստի կենտրոն։ Մենք հայերս պատմության անողոք կմաճուկի հետևանքով սպրված ենք աշխարհով մեկ։ 19-րդ դարի վերջում եւ 20-րդ դարի սկզբում Օսմանյան կայսրության պարագլուխները չկարողացան հասկանալ եւ գնահատել հայերին։ Չկարողացան հասկանալ, թե ովքեր են այսպես ասած տարօրինակները, որ առաջ սովորում են օտար լեզուներ, կապեր են հաստատում այլ ժողովուրդների հետ, առևտրի, ձեռնարկատիրության, մշակույթի, գրականության միջնորդներ են հանդիսանում արևելքի եւ արևմուտքի միջեւ։ Չկարողացան հասկանալ, թե ինչու են այդ տարօրինակ հայերը ինքնակազմակերպում, ստեղծում մշակութային ոճախներ, հրատարակում բազմալեզու հանդեսներ, եւ նրանք գտան այդ հարցի ամենաբիրտ լուծումը։ Եթե չլինեն հայերը, չլինի նաեւ այդ հարցի մասին մտածելու անհրաժեշտությունը։ Հայոց ցեղասպանության հետևանքով հայերը սփռվեցին աշխարհով մեկ։ Հայերի շատերն ապրում ու բարգավաճում են ինչպես քրիստոնյա, այնպես էլ մահմեդական բնակչություն ունեցող բազմաթիվ երկրներում։ Դժվար է ասել, թե այդ արհավիրքը վերապրած հայ փախստականներին ավելի լավ ընդունեցին եւ վերաբերմունք ցուցաբերեցին քրիստոնյա, թե մահմեդական երկրներում։ Այդ ծանր շրջանում մեր ժողովրդին ցուցաբերած օժանդակությունը չափման եւ գնահատման ենթակա չէ։ Այսօր այստեղ Վիլա Ամպենում Պողոսյան հիմնադրամը շարունակում է հավատարիմ մնալ արևելքի եւ արևմուտքի միջև միջնորդ լինելու հայ ժողովրդի ավանդույթին։ Մեր բարձ ժամանակներում, երբ հակամարտություններին փորձում են տալ կրոնական երանգավորում և խոսել քաղաքակրթությունների արժակատման մասին, մենք հայերս պետք է գործուն կերպով շարունակենք տարբեր մշակույթները կամրջելու մեր առաքելությունը։ Որպես աշխարհով մեկ սփռված ազգ, մենք գիտենք, թե որքան կարևոր են հանդուրժողականությունը, ուրիշի կրոնի, լեզվի, մշակույթի հանդեպ հարգանքը։ Հենց այդ պատճառով էլ մենք կարող ենք շիտակ և անկեղծ գնահատական տալ երկխոսության կարևորությանը։ Բարոն Ամպենը վսեմ նպատակի իրականացմանը խանգարեց երկրորդ համաշխարհային պատերազմը։ Պատերազմի իսկական վերջն ազդարարվեց Նյուրնբերգի դատավարությամբ, ուր մարդասիրությունը հաղթեց մարդպատյացությանը։ Այսօր Վիլա Ամպենում Պողոսյան հայ ընտանիքի շնորհիվ իրականություն է դառնում Բարոն Ամպենի տեսլականը, որովհետև մենք հայերս չենք վախեցնում ուրիշների երեխաներին զենքի շաչյունով, որովհետև մեր նպատակը մշակույթների երկխոսությունը եւ փոխադարձ հարստացումն է, եւ հենց այս պատճառով
չեմ թաքցնում ուրախությունս Վիլա Ամպենու արևելքի եւ արևմուտքի մշակույթների միջև եւ խոսության եւ արվեստի կենտրոն ստեղծելու առիթով, որի կապակցությամբ սրտանց շնորհավորում եմ եւ Պողոսյան ընտանիքին եւ մեզ բոլորիս։ Շնորհակալ եմ։